Ես պետք է խոսամ Էմիլիի հետ։ Չէ, դու ոնց որ լավ չես հասկանում, հա՞։ Մեզ շատ բարդ պայքար է սպասվում։ Ես սիրում եմ Էմիլիին ու մենք պատրաստվում ենք։ Այստեղ ստոպ, այստեղ մեծ տարերով գրվում է game over։ Զանգել եմ ասեմ, որ պապատ մամայիս շանտաժը արել։ Շանտաժը արել։ Ու ասեմ իմացի, որ ինչ է լինի, ես երբեք այդ տուն չեմ վերադառնա։ Ինքը մարդ չի, դու սխալ մարդու ես ընտրել։ Ինքը քո այդ փողի համար է։ Ջոնը չի իմացել ես ով եմ։ Ինչ փող։ Ինքը մտածում է, ես make-up artist եմ, make-up եմ անում։